Եթե սակագինը նվազելու է, դա վտանգ չի, դա հաճելի երևույթ է, բայց ունեմ հիմնավոր կասկածներ, որ ոչ միայն չի նվազելու, այլև բարձրանալու է։ Երկրորդ հարցի մասը չհասկացա, հետագա ամիսների հետ կապված։ Տարբերություն, եթե եղավ, այսինքն սակագինը բարձրացավ, այդ տարբերությունը քաղաքացիները հետագա ամիսներին պիտի Չէ, չէ, սակագինը էսպես է, եթե չեմ սխալվում, փետրվարի 1-ից, այսինքն մինչև դա քննարկվում է բարձրանալու է թե ոչ, և փետրվարի 1-ից սկսում է կիրառվել։ Եթե սակագինը փոխվում, մինչև փետրվարի 1-ը վճարում են նախկին սակագնով, փետրվարի 1-ից հետո նոր սակագնով։ Եվ ներողություն, մի հարց էլ, դուք ինչ ռիսկեր եք տեսնում Հայաստանի Հանրապետության այդ էներգետիկ համակարգը Ադրբեջանի և Թուրքիայի էներգետիկ համակարգերի հետ միավորելու այս պրոցեսների ընթացքում։ Բավականին լուրջ ռիսկեր եմ տեսնում, որովհետև ընդհանրապես էներգետիկայի պես ռազմավարական ոլորտը բերել կապել գոնե էս պահին թշնամական երկրի էներգետիկայի հետ, կարծում եմ, որ ճիշտ չի։ Ու համոզված եմ, որ ճիշտ չի։ Այլ խնդիր է, թե մեր իշխանությունները ինչպես են մտածում, կարծում եմ, որ 180 աստիճանով տարբերվում են մտածելակերպից։ Երեկ էլ, եթե չեմ սխալվում, հայտարարվեց, որ գոնե այս պահին այդպիսի քննարկում չկա։ Ինչի շեշտվեց այս պահին, չգիտեմ։